1997 թվականի նոյեմբերի 16-ին տեղի է ունենում Հայաստանի ժուրնալիստների միության համագումարը։ Միությունն այլևս պետական ֆինանսավորում չունի եւ դիմում է միջազգային տարբեր կազմակերպությունների գոյատևման միջոց գտնելու համար։ Աստղիկ Գևորքյանը հույս ունի, որ հաջորդ համագումարում սոցիալական հարցեր չեն բարձրացվի։ Նույն օրը նախագահ Պետրոսյանին ընդդիմադիր ուժերը կրկին ազատության հրապարակում են։ Այս հանրահավաքում հրաժարականի պահանջ չկա, հիմնական թեման Ղարաբաղյան հակամարտության մասին նախագահի դիրքորոշումն է։ Ղարաբաղի ազատամարտի վետերանները հավաքվածներին դիմում են նամակով, որտեղ ասում են, որ թույլ չեն տա Հայաստանի իշխանություններին իրենց գործը փոշիացնել։ Լրագրողներին հանդիպում է Հայաստանի վարչապետ Արմեն Դարփինյանը։ Վարչապետն ասում է, մենք հարևաններից լավ վիճակում ենք, չնայած դրան կառավարության կազմում սպասվում են փոփոխություններ։ Ինքը վարչապետը չի պատրաստվում հրաժարական տալ։ Լքելու եմ միայն այն դեպքում, երբ հասկանամ, որ իսկապես դրա ժամանակն եկել է եւ անելիքներ չունեմ, քանի դեռ ունեմ աշխատել։ Այսօրը հայկական հողում թաղելու համար Դաշնակցությունը Թբիլիսիից Հայաստան է բերել իր երեք հիմնադիրներից մեկի Սիմոն Զավարյանի աճյունը։ Ուղարկավորությանը զուգահեռ 108 հոգի երթվելով անդամագրվում է Դաշնակցությանը։ Քրեական և զինվորական գործերով Վճռաբեկ պալատի նախագահի այս նկատողությունը հնչում է 1999-ի նոյեմբերի 16-ին երրորդ և չորրորդ իշխանությունների առերեսման ժամանակ։ Հենրիկ Դանելյանի կարծիքով դատավորները սխալվում են օրենքների վատիմացության և նիստեր վարելու ցածր կուլտուրայի պատճառով։ Դատավորները իրենք չեն ազատագրվում այդ ստրկությունից։ Հոգու ստրուկներ կան դատավորների մեջ, որ ոչ մի ինֆորմացիա չունի։ Շատ թե քիչ հնչեղ գործը մտածում է, հա, այս մի կուսակցությունը ինչ կմտածի իմ մասին, վերևում ինչ կմտածեն, ներքևում ինչ կմտածեն։ Ռոբերտ Քոչեյանի հրամանագրով 1999-ի այսօրը Բորիս Նազարյանը նշանակվում է Հայաստանի գլխավոր դատախազ։ Նախագահը դատախազության աշխատակիցներին անկեղծ օրեն ասում է, որ քաղաքական իրավիճակի պատճառով է կատարում այս նշանակումը։ Մեկ այլ հրամանագրով նախկին գլխավոր դատախազ Աղվանով Սեփյանը նշանակվում է գլխավոր դատախազի տեղակալ։ Ֆուտբոլի ֆեդերացիայում 2000-ի այս օրերին կրքերը թեժ են։ Միանգամից 4 թիմի արգելվել է մտնել խաղադաշտ։ Նրանք շատ մեծ պահանջներ ունեին ֆեդերացիայից, մասնավորապես վերախաղարկել որոշ խաղեր։ Ֆեդերացիայի նախագահ Սուրեն Աբրահամյանը հասկացնում է, որ կռիվը իր և Միխայել Բաղդասարովի միջև է։ Բաղդասարովը մտածում է թիմը ծրելու և Վրաստանի առաջնությունում խաղալու մասին։ Նրա կողքին է բենզինի մեկ այլ ներկրող և Արարատակումբի բաժնետեր Բարսեղ Բեգլարյանը։ Զուտ Բաղդասարովը Աբրահամյան հարաբերությունների հարց չեն էստեղ, անձերի հարց չեն։ Այլ ավելի եմ ես խորացնում, Բաղդասարովը որպես երևույթ մեր հասարակության մեջ, իրենց կամքը թելադրելու, պարտադրելու, հանիրավի մեղադրանքներ շանտաժի ճանապարով ստիպելու, որ գլուխ խոնարեն, ստիպելու, որ էստեղից գնան։ Я официально заявляю, никто не хочет его отставки, хотим, чтобы футбол был лучше։ Խնդիրը կայանում է նրանում, որ ինքը պատրաստ չի դիալոգի։ Երևի թե կան գաղտնիքներ, որ ես չգիտեմ, թե ինչու ինքը չի ուզում գնա այդ բանակցություններին։ Նույն օրը անվանի դերասան Խորեն Աբրահամյանը մերժում է մշակույթի նախարար Ռոլանդ Շարոյանի առաջարկը դառնալ օպերայի թատրոնի գլխավոր ռեժիսոր։ Պատճառն այն չէ, որ ինքը օպերայի թատրոնից ոչինչ չի հասկանում։ Ձեր կարծիքով ես որպես դերասան դիմեջտերից դուրս գամ, այլ ոչինչ չանեմ, կամ ձեր կարծիքով։ Բայց երևի համատեղել այդ բանը չի, ասենք օպերային ոչ եմ երգելու։ 2001-ի այսօրը բացվում է Երևանի պետական համալսարանի ատամնաբուժարանը։ Ռեկտոր Ռադիկ Մարտիրոսյանն արդեն հերթի մեջ է, բուժումն իհարկե անվճար չէ։ Ինչպես սովորական ատամնաբուժարը, միայն մի տարբերությամբ, որ նրանք ավելի շատ ցածր գներում ատամբուժվելու և ուսանողները շատ կարիք ունեն և դասախոսները, ես էլ այդ թվում, սպասում եմ, չեմ գնում ուրիշտեղ, սպասում եմ այստեղը։ 2001-ի նոյեմբերի 16-ին պետական բյուջեն խորհրդարանում քննարկվում է փակ ռեժիմով, թեման պաշտպանական ծախսերն են։ Տրամադրվում է մոտ 30 միլիարդ դրամ։ Գլխավոր շտաբի պետն ասում է, որ դա հերիք է, որպեսզի զինված ուժերը պահենք մարդունակ վիճակում։ Եվս 4 միլիոն դոլար ոլորտին տրամադրել են ամերիկացիները։ Ընդհանրապես Հայաստանի տեղը 4 միլիոնից էլ կհրաժարվեի։ Դա այնպիսի մի լուրջ գումար չի և մեզ շատ օգուտ չի տա, դա թոս փչելու բան է մեր աչքերին, որ այդ 4 միլիոնը անընդհատ հիշատակեն և Ադրբեջանում Աբշերոն թերակղզու ուրա գտնվող ռազմական օթակայանները ուժեղացնեն։ Մեզ պետք չի պատերազմում հաղթել, մեզ պետք է, որ մեր վրա վախենան հարձակվել։
2009-ի այսօր հայկական ատոմակայանի տարածքից 300 մետր հեռավորության վրա հայտնաբերվում է մարտական վիճակում գտնվող ական։ Պարզվում է տեղի ունեցածը պատահականություն կամ դիվերսիա չէ։ Դրանք նախկին սովետական տարիներին եղել են հրաձգարան։ Հավանաբար հեռանալիս նորմալ չեն մաքրել կամ անուշադրության են մտնել։ Հրավիրված սակրավորները պաշտպանության նախարարության հենց տեղում վնասազերծել են եւ վտանգ է վերացել։